Contestant number 5, Richard. Rachel Malonson-ի համար գեղեցկության մրցույթում առաջին անգամ մասնակցելով թագի արժանանալը պետք է երջանիկի շողություն դառնար։ Սակայն Թեքսասի համալսարանի Miss Սևամորթ տիտղոսին արժանացած աղջիկը անմիջապես քննադատության եւ վիրավորական խոսքերի է արժանացել համացանցում։ Աղջկա խոսքերով ինքը ամբողջ օրը լաց էր լինում եւ ընկճված վիճակում էր։ Շատերի կարծիքով նա չպետք է հաղթեր իր մաշկի գույնի պատճառով։ Օկտատերերից մեկը գրել էր, որ ժյուրին դիտմամբ ընտրել մաշկի ամենաբաց գույնն ունեցող աղջկան։ 22 տարեկան Ռեյչելի խոսքերով դեռ վաղ տարիքից մարդիկ հետաքրքրվել են նրա ռասայական պատկանելությամբ։ Լինելով բազմաէթնիկ ընտանիքից, նա միշտ եղել է ուշադրության կենտրոնում։ Թեև աղջկան բավականին հուզել են բացասական մեկնաբանությունները, նա շնորհակալ է այն բոլոր մարդկանց, ովքեր այս ամենի ընթացքում կանգնել են իր կողքին եւ աջակցություն ցուցաբերել։ The ability to impact people in a positive way.